Ես Ալբերտ Մանուկյանն եմ, ծնվել եմ Հայաստանի Հանրապետությունում, գրին կրթությունը ստացել եմ Հայաստանում, այնուհետև տեղափոխվել եմ Ամերիկա Միացյալ Նահանգներ, աշխատել եմ հիմնականում տեխնոլոգիական ընկերություններում, այժմ Անիվ ընկերության, Երևան Ռայդ ընկերության հիմնադիրն եմ, որը զբաղվում է միկրոտեղաշարժների, հեծանիվների, սկուտերների, էլեկտրիկ ավտոների տեղաշարժմամբ, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս։ Յուրաքանչյուր գործարարի համար իր հաջողության ելակետը գրավականը ինձ թվում է հարաբերական է ու երբեք չես կարող ասես, թե հաջողության հասել ես, թե չէ, քանի որ միշտ համեմատության մեջ ես քեզ տեսնում որպես բիզնեսմեն, որպես գործարար մյուսների հետ աշխարհի մասշտաբով եւ ոչ միայն Հայաստանում։ Զգացմունքներով բիզնեսը կարծում եմ իրականում շատ սերտաճած են իրար հետ, որտեւ երբ որ դու զբաղվում ես բիզնեսով, ոնց որ դա լինի երկրորդ ընտանիք, լինի քո երկրորդ երեխան, այլ հարցը ոնց կարող ես կառավարել։ Ու կարծում եմ չկա բիզնես այս աշխարհում, չկա պրոյեկտ, չկա մեծ հաջողություն առանց զգացմունքների, այդ զգացմունքներն են, որ շատ ժամանակ ինչ-որ բաներ են փոփոխում։ Որպես հիմնադիր կամ համահիմնադիր դու ես հասկանում, որ ուղղությամբ տանես ֆիրման։ Իսկ դա միշտ գալիս է նաև այդ կուլտուրայի ստեղծումը, որը հենց զգացմունքների վրա է հիմնված։ Այսինքն ինչպես ես դու անցնում ֆիրման, ինչպես է ֆիրման անցնում քեզ, որտեվ ինքը օրգանիզմ է, որը միշտ աճում է քեզ զուգահեռ։ Իսկ երբ որ դու ֆիրմա ես սկսում, դու անժամկետ խաղ ես խաղում, ու այդ երբևիցե չպետք է նայես, որ դու պարտվում ես փոքր մենամարտը, դա կլինի բիզնեսում, թե կլինի իրական նույնիսկ կյանքում, այլ պետք է նայես ավելի երկարաժամկետ քո առաջընթացու հաղթանակը։ Ու ինձ թվում է հենց ֆիրմաների ստեղծման հիմքը դրանում է կանոնում, եթե դու անժամկետ խաղ ես խաղում, միշտ հաղթող կարաս դու զգաս։ Մարդու մեջ ինչքան է ուժեղ ու strong այդ self-motivation-ը, որ իրան առաջադրթում ամեն հարցում, եթե կլինի ընտանիք ստեղծելուց մինչև ընկերություն, ու այդ ընկերությունը ինչքան առաջկետ է։ Ընկերության մեծությունը, հաջողությունը ու վաճառքը շատ փոքր շահկապված են իրար հետ, դու ուր ես գնում ու ինչ տեսլական ունես։ Առ այսօր, երբ որ Էլոն Մասկին հարցնում են, երբ որ դուք 1.5 միլիարդով վաճառեցիք PayPal-ը, որտեղ դուք ունեք ընդամենը 200 միլիոն, դա հաջողություն է թե չէ, ասում եմ, իհարկե հաջողություն է, որտեվ ես հիմա Tesla-ն եմ անում, SpaceX-ով եմ զբաղվում եւ այլն։ Այսինքն, այստեղ հաջողությունը շատ հետաքրքիր փոքր շահկապված իրավիճակ է դիտում։ Այդ վերադառնալով ֆինանսին, միանշանակ լավ է, երբ որ դու աշխատում ես եւ ամեն օր տեսնում ես քո հաշվի համարին գումար է գալիս, բայց միշտ ֆիրմաներում գալիս են պահեր, դա կարող լինի ամենասկզբում, կարող լինի բարբերաբար կրկնվող, որ դու ոնց որ ջուրը, որ իրեք ագրեգատային վիճակ ունի, ուզում ես գոլոշուց վերածվես հեղուկի։ Ու այդ պրոցեսը կարա երկար տևի ու դու փող չստանաս այդ ընթացքում, բայց դու ֆիրմայի իրավիճակ ես փոխում։ Հենց այստեղ է անկալումը, արդյոք ֆինանսը միշտ չափանիշ հաջողության, թե ոչ։ Անվի հաջողության ելակետը այն պահն էր, երբ որ մենք լոկալից դարձանք գլոբալ եւ մեր երկրում փոխարեն ունեցանք 4-5 երկրներում, ու այդ գործունեությունը ծավալը շատ կար ժամանակահատվածում։ Անվի մասին փորձեմ շատ լակոնիկ եւ կարճ պատմել։ Հայաստանի Հանրապետություն Երևան քաղաքում ստեղծել անտրանկային փոխադրամիջոց Երևան Ռայդ անվանումով, որը սկիզբ առավ 2019 թվականին, որոշեցինք ծառայել տարբեր երկրներում ու ամբողջ միտքը կանում էր նրանում, որ հնարավորություն տար լոկալ գործարարներին սկսեն իրենց բիզնեսը այլ ընտրանքային փոխադրամիջոցներում, դրանք կլինեն հեծանիվներ, էլեկտրիկ հեծանիվներ, սկուտերներ, էլեկտրիկ ավտոներ, բայց մեխանիզմը, որով կարող են իրենք շատ արագ ստարտ դնեն իրենց քաղաքում ավելի մաքուր, էկոլոգիապես մաքուր փոխադրամիջոցներին։ Այս պայդրությամբ մենք գործում ենք 5 տարբեր երկրներում՝ Ամերիկա Միացյալ Նահանգներից, Հայաստանի Հանրապետություն, կարևոր չէ քաղաքունի 10,000 բնակչություն, 100,000, թե Երևանի նման 1 միլիոն կամ Նյու-Յորքի նման 7-8 միլիոն, բայց կարող են իրանք շատ հեշտ ու արագ ինչ որ տեղերում, տեղամասերում կամ ամբողջ քաղաքում կիրառեն տրանսպորտային խելացի հարթակ շատ արագ։ Ու հենց տեսլականն է անվի կանոն նրանը, որ օգնենք այդ մարդկանց, այդ գործարարներին, բիզնեսմեններին։ Միշտ Հայաստանի նկատմամբ ես փորձում եմ ավելի քիչ էմոցիոնալ լինել։ Ես ավելի փորձում եմ հասկանալ, որ էմոցիայով շատ բան չես կարող օգնել հերավորության վրա, այլ կարաս օգնես ֆինանսով, donation գաղափարից transform լինել ընկերություններին օգնել ավելի գիտելիքներով։ Իմ գերխնդիրն է Երևանը սարքել ամենալավ էկոլոգիապես մաքուր քաղաքներից մեկը,
որը հիմա լրիվ հակառակն է։ Դա ամենամեծ իմ մոտիվացիան է Հայաստանի նկատմամբ, Երևան քաղաքի նկատմամբ, եւ ինչպես նաեւ շատ-շատ կուզենայի, եթե արդեն որպես էմոցիոնալ մակարդակի վրա, որ տեսնեի երկիրս ամենահզոր կերպարով իր չափերի ձևնելով իհարկե։ Անիվը Հայաստանի համար, որը ավելի հայտնի է Երևան Ռայդ անվանումով, զարգացնում ենք ինֆրաստրուկտուրան տրանսպորտային ոլորտում։ Այս պայմանությամբ, երբ որ մենք սկսել ենք 200 ընդամենը փոխադրամիջոցով, մենք ունենք 1000-ից ավել։ Երբ որ սկսել ենք ընդամենը Երևանում, մայրաքաղաքում, հենց մի քանի շաբաթ առաջ արդեն գործածվեց Գյումրի Ռայդը, մեր սիրելի Գյումրիում, ինչպես նաև մենք ունենք Ստեփանակերտում։ Նպատակը մաքսիմում այլընտրանքային փոխադրամիջոց տրամադրել մեր քաղաքացիներին եւ ինչը որ մենք անում ենք այլ երկրներում, ինչպիսիք են Ամերիկայի Միացյալ Նահանգները, Բուենոս Այրեսը, Արգենտինան եւ այլ քաղաքներ, այլ ավելի լավ ու այլ ավելի մասշտաբային անենք մեր քաղաքում, մեր մայրաքաղաքում եւ մյուս կալ քաղաքներում։ Եվ մոտավորապես 80% մեր աշխատակիցները գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, ընդհանրապես մի փոքր մասն են գտնվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Շատ հետաքրքիր կլներ, որ էկո համակարգը, որը ստեղծվում է Հայաստանից դուրս, ինչպես նաև Հայաստանի ներս, սերտաչած լիներ իրար հետ, եւ այն գործարանները, որոնք մեծ հաջողություններ են հասել արտերկրում, եւ ամենևին կարևոր չի աշխարհի որ ծերում, ինչ որ կապ ունենան Հայաստանի Հանրապետության հետ բիզնեսային առումով, որտեղ հենց բիզնեսն է, որ ավելի ուժեղ է սարքում երկիրը ու ավելի կապված է լինում այդ տարածքի բիզնեսմենների հետ։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը այս պարագայում գտնվում է այն ժամանակահատվածում, որտեղ գտնվել է Իսրայելը մոտավորապես մի 20 տարի առաջ։ Այսինքն շատ բիզնեսներ են բացվել, որոնք աշխատում են արտերկրի հետ ու հիմա նույն բանը կատարում է Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի չչափազանցնեմ, մոտավորապես 30-ից 50 անգամ աճ են գրանցելու հաջորդ 5-ից 10 տարիների ընթացքում այն բիզնեսների, որոնք գործում են եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս ու մեծ մասշտաբներով։ Հիմա ոնց կարանք դա ավելի լավ կազմակերպենք ու ճիշտ, դա արդեն մեր ձեռքերում է։ Իրականում Երևան Ռայդը ոչ թե պատկանում է հենց ինձ, այլ պատկանում է տարբեր գործարաններին նույն քաղաքում։ Մի քիչ փաղագծերը բացելով ասեմ, որ ցանկացած գործարար ու բիզնեսմեն Հայաստանում կարող է մտնել այս բիզնեսի մեջ, ու այտենց մենք ունենք այս պահին արդեն 5 գործարար, որը Հայաստանում աշխատացնում է բիզնես ու աշխատում է գումար մեր հարթակի միջոցով։ Այսինքն այս սկուտերները, որ դուք տեսնում եք, այս սկուտերներն ու հեծանիվները, էլեկտրիկ հեծանիվները իրականում պատկանում են տարբեր Հայաստանում գործող բիզնեսմենների։ Ու հենց այստեղ է մեծ հզորությունը, երբ որ համախմբված աշխատում ենք, ոնց կարող ենք ավելի ուժեղ լինել։